Ադրբեջանում մորմոնները բաշխում են այն կուսակցությունների, կուսակցությունների դաշինքների ու ընտրական ցուցակների միջև, որոնք ստացել են կողմ քվեարկած քվեաթղթերը անկլի և անճշտությունների թվի գումարի կուսակցության դեպքում 4%, մինչև երեք կուսակցություններից կազմված կուսակցության դաշինքի դեպքում 8%, իսկ չորս և ավել կուսակցություններից կազմված դաշինքի դեպքում 10% կողմ քվեարկած քվեաթղթերը։ Եթե կողմ քվեարկած քվեաթղթերի ընդհանուր թվի և անճշտությունների թվի գումարի առնվազն 4, 8, 10 տոկոս կողմ քվեարկած քվեաթղթեր ստացել է երեքից պակաս կուսակցություն, կուսակցությունների դաշինք, ապա մանդատների բաշխմանը մասնակցում է սույն քով սահմանված արգելապատնեշը հաղթահարած և օրենքով կուսակցության և կուսակցության դաշինքի համար արգելապատնեշին առավել մոտ թվով կողմ քվեարկած քվեաթղթեր ստացած երեք կուսակցությունները և կուսակցությունների դաշինքները։ Նշված իրավադրույթների պահանջների համապատասխան մանդատների բաշխմանը մասնակցում են Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, կողմ քվեարկած քվեաթղթերի թիվը 726 ու 1818, այն է տոկոսային արտահայտությամբ 49.7466% հազարերթական։ Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքը 340 006 քվե, տոկոսային արտահայտությամբ 23,2715 հազարերթական տոկոս։ Հայաստան դաշինքը կողմ քվեարկած քվեաթղթերի թիվը 144 983, 9,9233% տոկոսային արտահայտությամբ։ Հայաստանի Հանրապետության Ընտրական օրենսգրքի 95-րդ հոդվածի 5-րդ, 6-րդ մասերի համաձայն Ազգային ժողովի մանդատները բաշխվում են կուսակցությունների, կուսակցությունների դաշինքների միջև, նրանցից յուրաքանչյուրին կողմ քվեարկած քվեաթղթերի թվին համամասնորեն։ Յուրաքանչյուր կուսակցության, կուսակցության դաշինքին հասանելի մանդատների թվի հաշվարկը կատարվում է հետևյալ կերպ. յուրաքանչյուր կուսակցության, կուսակցության դաշինքին կողմ քվեարկած քվեաթղթերի թիվը բազմապատկվում է 101-ով, արդյունքը բաժանվում է արգելապատնեշը հաղթահարած կուսակցությունների, կուսակցությունների դաշինքի կողմ քվեարկած քվեաթղթերի ընդհանուր թվի վրա։ Այդ թիվն է 1 211 808 և առանձնացվում են ամբողջ թվերը, որոնք յուրաքանչյուր կուսակցության, կուսակցությունների դաշինքի հասանելի մանդատների թվերն են։ Մինչև 101 մանդատ մնացած մանդատները կուսակցությունների, կուսակցությունների դաշինքների միջև բաշխվում են ըստ մնացորդների մեծության, հերթականության յուրաքանչյուրին մեկական մանդատ սկզբունքով։ Մնացորդների մեծության հավասարության դեպքում վիճարկվող մանդատը տրվում է այն կուսակցությանը, կուսակցությունների դաշինքին, որին կողմ քվեարկած քվեաթերթիկների թիվը ամենամեծն է, իսկ դրան հավասարության դեպքում մանդատը տրվում է վիճակահանության։ Վերնշված իրավակարգավորումների համապատասխան Ազգային ժողովի մանդատները բաշխվում են հետևյալ կերպ. Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 61 մանդատ, Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինք 28 մանդատ, Հայաստան դաշինք 12 մանդատ։ Հայաստանի Հանրապետության Ընտրական օրենսգրքի 95-րդ հոդվածի 9-րդ մասի համապատասխան ազգային փոքրամասնության ներկայացուցիչների մանդատները կուսակցությունների, կուսակցությունների միջև բաշխվում են։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 3 մանդատ, այն է ազգային փոքրամասնություններից եզդի, ռուս և քուրդ մանդատները և Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքին ազգային փոքրամասնության 1 մանդատ, այն է ասորի ազգային փոքրամասնության մանդատ։ Հիմք ընդունելով վերաբերյալը և ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Ընտրական օրենսգրքի 95-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետով Հայաստանի Հանրապետության Կենտրոնական ընտրական հանձնաժողովը որոշում է. Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովը ընտրվել է և մանդատները բաշխվում են։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 61 մանդատ, Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինք 28 մանդատ, Հայաստան դաշինք 12 մանդատ։ Ընտրական ցուցակների երկրորդ մասից մանդատ ստացող ազգային փոքրամասնությունները՝ եզդի քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, ռուս քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, ասորի Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինք, քուրդ քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Սույն որոշումը ուժի մեջ է մտնում նիստում հրապարակվելու պահից։ Սույն որոշումը կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարան որոշման հրապարակման րոպեից հինգերորդ օրը մինչև ժամը 18:00։ Հարգելի գործընկերներ, նախագիծը ներկայացրեցի, հարցեր կան նախագծի հետ կապված։ Չկան ելույթներ, չկան, այդ դեպքում որոշման նախագիծը ներկայացնում եմ քվեարկության, ովքեր են կողմ որոշման հաստատմանը։ Կողմ 7, որոշումը ընդունված է, մեր նիստը հայտարարում եմ փակված։